Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ընդունել է Սուրբ Աթոռի միջկրոնական երկխոսության դիկաստերիայի պրեֆեկտ Ջորջ Ջեյբոկ Կուվակադին։ Զրույցի ընթացքում ընդգծվել է, որ մեր երկրի եւ Սուրբ Աթոռի միջեւ հարաբերությունները հաջողությամբ զարգանում են։ Գոհունակությամբ նշվել է, որ Ադրբեջանում բոլոր ժողովուրդների եւ կրոնների ներկայացուցիչները պատմականորեն ապրել են խաղաղության եւ փոխադարձ հարգանքի պայմաններում։ Հանդուրժողականության եւ բազմամշակութայնության վայր հանդիսացող Ադրբեջանը համաշխարհային մակարդակով նշանակալի ներդրում է ունեցել միջկրոնական եւ միջմշակութային երկխոսության զարգացման գործում։ Նշվել է Ադրբեջանում Սուրբ Աթոռի կաթոլիկ եկեղեցու գործունեության մասին եւ ընդգծվել, որ մեր երկրում կառուցվում է երկրորդ նմանատիպ եկեղեցի։ Անդրադարձ է կատարվել Հեյդար Ալիևի հիմնադրամի եւ Սուրբ Աթոռի միջեւ համագործակցությանը։ Նշվել է մշակութային ժառանգության պահպանման եւ միջկրոնական երկխոսության խթանման առումով հիմնադրամի կողմից այս երկրում իրականացվող նախագծերի դերը։ Հանդիպմանը մտքերի փոխանակություն է կատարվել Ադրբեջանի եւ Սուրբ Աթոռի միջեւ համագործակցության հեռանկարների եւ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ։